Սուշիր զնում շշշ չեն աշխատ։ Լավն ա չեք բողոքի։ Որովհետև Դավիթը կծուն շատ ա սիրում, հա՞, ինչ որ տենց մի բան։ Երկրորդ անգամ անցալիս որվա մեջ։ Շատ կծույաս հետ։ Երրորդն էլ ա պատվիրե դրա համար։ Շատ լավն էր։ Աննահական։ Էլի կա։ Ողջույն։ Այսօր մենք գնալու ենք ստուգելու մեր անցորդների դրամաբանությունը Սուշի Զենի հետ, որը ներկայացնում է թարմ, մատչելի, գեղեցիկ փաթեթավորմամբ սուշիներ, ռոլեր, ճապոնական աղցաններ ու նաև նորույթ քորնդոգեր։ Սկսեցինք։ Դավիթը ընդմիջմանը գնում է Սուշի Զեն, պատվիրում է երկրորդ սեթը եւ խնդրում է, որ անպայման քորնդոգերն էլ կորեական հետը դնեն։ Աշխատակիցը հարցնում է. «Արդյոք հրշեշ ծառայության աշխատակից եք»։ Դավիթը պատասխանում է «Այո» ու գնում է։ Ինչ է կարծում, որտեղից իմացա, որ հրշեշ ծառայության աշխատակից։ Ո՞վ է աշխատողը, հրշեշ։ Այդտեղ աշխատում։ Սուշի Զենում հրշեշ չեն աշխատում։ Դավիթն էր հրշեշ ծառայության աշխատակիցը։ Աշխատակիցը ինչպես իմացա, որ Դավիթը հրշեշ ծառայության աշխատակից է։ Փրկեց ինչ-որ մեկին հրշեշ կրակից։ Չէ։ Գիտելիքներ ուներ կրակի մասին, ոնց հանգցնել։ Չէ։ Կծուր ինչ-որ բան։ Չէ։ Ես ուրեմն չգիտեմ։ Համաձայն ես, թողենք, որ մարդիկ կոմենտներում գրեն։ Օ, համաձայն եմ։ Գրեք ուրեմն, ինչպես իմացավ աշխատակիցը։ Հիմա կերեք Սուշի Զենի համով սուշիներով ինձ կարծիք հայտնեք։ Իտեպ նշեմ, քանի ուտում եք, որ Սուշի Զենը ներկայացնում է ամենամատչելի, ամենահամեղ, ամենաթարմ, ամենագեղեցիկ փաթեթավորմամբ սուշիները, ռոլերը, ճապոնական աղցանները ու նաև նորույթան կորեական քորնդոգերը։ Թարմ է շատ կարևորը։ Լավն է, ավանեցի։ Thank Dalis։ Ա, իհարկե։ Խորհուրդ Thank Dalis Սուշի Զենից։ Դավիթը գնում է Սուշի Զեն, պատվիրում է իր ընդմիջման համար երկրորդ սեթը եւ խնդրում է անպայման քորնդոգերը եւս ներառեն։ Սուշի Զենի աշխատակիցը հարցնում է Դավիթին. «Արդյոք հրշեշ ծառայությունում է աշխատում»։ Դավիթը պատասխանում է. «Այո, ու դուրս է գալիս»։ Ինչ է կարծում, ինչպես կրահեց։ Դերոջ։ Իսկ ինչ եք մտածում, ինչից կարար կրահեր, որ Դավիթը աշխատում է հրշեշ ծառայությունում։ Հրշիչ երևի ֆորմով էր կամ բան։ Ճիշտ եք պատասխանել, դրա համար ես հիմա ձեզ սուշի եմ տալու, փորձեք ու համա ասեք։ Ահա, հիմա ինձ կարծիք ասեք Սուշի Զենի սուշիների մասին։ Իդեպ, քանի ուտում եք, ասեմ, որ Սուշի Զենը առաջարկում է ամենաթարմ, ամենամատչելի եւ ամենագեղեցիկ փաթեթավորմամբ սուշիները, կորեական քորնդոգերը, որը նորույթ է, եւ ճապոնական աղցանները։ Լավնա։ Օրտեք դալիս։ Լավնա, չեք բողոքի։ Դավիթը ընդմիջմանը գալիս է Սուշի Զեն։ Պատվիրում է իր երկրորդ սեթը, որի մեջ խնդրում է ներառել կորեական քորնդոգերը։ Սուշի Զենի աշխատակիցը հարցնում է, թե արդյոք Դավիթը հրշեշ ծառայությունում է աշխատում։ Ինչպես է կրահում։ Որովհետև Դավիթը կծուն շատ ա սիրում, հա՞, ինչ որ տենց մի բան։ Ոչ։ Լոպե։ Ինչ երկար բաներ անելու կեր մի վարքեն։ Լոպե, Դավիթը գալիս է Սուշի Զեն, ուզում է, էս ինչ ա ուզում։ Իր երկրորդ սեթն ա ուզում ու Սուշի Զենի աշխատակիցը կրահում ա, որ հրշեշ ծառայությունում ա Դավիթը աշխատում, ինչպես ա կրահում։ Համազգեստից։ Ես կրահեցի։ Հիմա ուտում եք Սուշի Զենի համով սուշիներից մեկը ու ինձ ասում եք ձեր կարծիքը։ Լավ, հիմա ուտեմ մի լոպե։ Իդեպ, քանի ուտում եք, ասեմ, որ Սուշի Զենը առաջարկում է ամենաթարմ, ամենամատչելի եւ ամենագեղեցիկ փաթեթավորմամբ սուշիները, կորեական քորնդոգերը, որը նորույթ է, եւ ճապոնական աղցանները։ Հիմա ես այս սուշին, այս սրանք շատ եմ սիրում անձամբ, որովհետեւ իրանք տաք են մատուցվում, ու սենց խրխրթան են, էլի։ Իրա տեղը ասում եմ, ասում եմ խորհուրդ եմ տալիս։ Դավիթը գնում է Սուշի Զեն ընդմիջմանը եւ ցանկանում է իր երկրորդ սեթը, որի մեջ ասում է, որ դնեն քորնդոգերը կորեական,
աշխատակիցս սուշի ձենի հարցնում է, թե արդյոք Դավիթը աշխատում է հրշեջ ծառայությունում։ Դավիթը ասում է՝ «Այո, ու դուրս է գալիս»։ Ինչ է կարծում, ինչից կրահեց, որ Դավիթը հրշեջ ծառայությունում է աշխատում։ Այսինքն պատվիրում է երկրորդ սեթը հագուստից։ Հա՞։ Ի՞նչ է ասում։ Հիմա ուտում եք այդ համով սուշին, նույն կարծիք եք ասում։ Արդեն համով է։ Իտեպ քանի ուտում եք, ասեմ, որ սուշի ձենը առաջարկում է ամենաթարմ, ամենամատչելի եւ ամենագեղեցիկ փաթեթավորմամբ սուշիները, կորեական կորնդոգերը, որը նորույթ է, եւ ճապոնական աղցանները։ Սմո, շատ համով է։ Լավ, ես սպասում եմ։ Կերու ասա։ Միանշանակ խորհուրդ ենք տալիս, ինքն էլ այդ ասում։ Դավիթը գնում է սուշի ձենի ռիթմիչմանը և ցանկանում է իր երկրորդ սեթը, որի մեջ խնդրում է ներառել կորեական կորնդոգերը։ Սուշի ձենի աշխատակիցը հարցնում է Դավիթին, թե արդյոք հրշեջ ծառայությունում է աշխատում։ Դավիթը ասում է՝ «Այո» ու հեռանում է։ Ինչ եք կարծում, որտեղից կրահեց, որ Դավիթը աշխատում է հրշեջ ծառայությունում։ Ոնց ասեմ, ես դպե։ Պասում եմ, հանգիստ մտածեք։ Եթե ինքն է մոտիկացել Դավիթին, Դավիթն էր աշխատում։ Դավիթը մոտենում է, որ պատվերանի իր սեթը գնի։ Չու կարծում պատասխան, ճիշտ պատասխան է։ Իսկ ինչից կարող էր կռահել, որ Դավիթը հրշեջ ծառայության աշխատակից է։ Երևի ակուստից։ Խնդրեմ, կռահեցիք։ Հիմա ուտում եք սուշիները, սուշի ձենի, ու ինձ կարծիք եք ասում դա։ Իդեպ քանի ուտում եք, ասեմ, որ սուշի ձենը առաջարկում է ամենաթարմ, ամենամատչելի եւ ամենագեղեցիկ փաթեթավորմամբ սուշիները, կորեական կորնդոգերը, որը նորույթ է, եւ ճապոնական աղցանները։ Շատ համեղ է։ Խորհուրդ ենք տալիս։ Դավիթը գնում է սուշի ձեն իր ընդմիջման համար երկրորդ սեթը պատվիրելու եւ խնդրում է, որ անպայման կորնդոգերն էլ ներառեն։ Սուշի ձենի աշխատակիցը հարցնում է, թե արդյոք Դավիթը աշխատում է հրշեջ ծառայությունում։ Դավիթը պատասխանում է՝ «Այո»։ Ինչ է կարծում, ինչից հասկացավ աշխատակիցը, որ Դավիթը հրշեջ ծառայությունում է աշխատում։ Համազգեստով է։ Այո։ Հիմա ուտում եք սուշի ձենի մեր սուշիները եւ ինձ կարծիք եք ասում։ Սա Ֆիլադելֆիան է, չէ՞, ինչքան հիշում եմ։ Միչև էլ ասեմ, որ իրենք մատուցում են թարմ, համեղ, մատչելի։ Կարող եք ուտել, ես խոսում եմ, դուք լսեք։ Թարմ, համեղ, մատչելի, նաև գեղեցիկ փաթեթավորմամբ սուշիներ, ռոլեր, ճապոնական աղցաններ ու կորեական կորնդոգերը, եթե հիշում եք։ Ես, քանի որ շատ չեմ կերես սուշի, բայց Ֆիլադելֆիան համարում եմ ամենահամեղներից մեկը։ Համեղ էր։ Այո, իհարկե։ Դավիթը գնում է սուշի ձեն եւ պատվիրում է իր ընդմիջման համար երկրորդ սեթը, որ խնդրում են եւ խնդրում են ներառեն կորեական կորնդոգերը։ Դրանք նորույթ են։ Սուշի ձենի աշխատակիցը հարցնում է, արդյոք Դավիթը հրշեջ բրկարար ծառայությունում է աշխատում։ Եվ Դավիթը պատասխանում է, որ այո։ Ինչ է կարծում, որտեղից կրահեցին, որ Դավիթը հրշեջ ծառայությունում է աշխատում։ Երևի հրշեջ ծառայողի շորերով է։ Ճիշտ եք ասում։ Հիմա փորձեք սուշի ձենի մեր սուշիները եւ ինձ կարծիք հայտնեք։ Եվ միչեւ էլ ասեմ, որ իրենք մատուցում են թարմ, համեղ, մատչելի սուշիներ ու գեղեցիկ փաթեթավորմամբ։ Ունեն ճապոնական աղցաններ ու նորից կորեական կորնդոգեր։ Դասեք տեսնեմ համով է։ Այո, շատ համեղ է, շնորհակալություն։ Դավիթը գնում է սուշի ձեն իր երկրորդ պատվերը վերցնելու համար, քանի որ ընդմիջման է եւ ցանկանում է կորնդոգերը եւս ներառել։ Աշխատակիցը սուշի ձենի հարցնում է, թե արդյոք Դավիթը հրշեջ ծառայությունում է աշխատում։ Դավիթը պատասխանում է՝ «Այո»։ Ինչ է կարծում, ինչից կրահեց։ Երկրորդ անգամ է գալիս օրվա մեջ, չգիտեմ։ Դու ինչ կասես։ Ասա։ Լրություն ամենալավ պատասխանն է։ Okay, եկեք թողենք, որ կրահեն մեկնաբանություններում համաձայնեք։ Հա։ Հիմա կերեք սուշի ձենի սուշիները ու ինձ կարծիք ասեք։ Միչև էդ էլ ես ասեմ, որ սուշի ձենը մատուցում է ամենաթարմ, ամենահամեղ, մատչելի սուշիները,
նաև կորեական քորնդոգեր ու ճապոնական աղցաններ։ Ես շատ անգամ ստավեց պատվիրել եմ, շատ լավ սուշիներ են բերում։ Դավիթը գնում է սուշիզեն, ընդմիջման համար իր երկրորդ սեթը վերցնելու համար նաև խնդրում է, որ դնեն քորնդոգերը։ Աշխատակիցը սուշիզենի հարցնում է, թե արդյոք Դավիթը հրշեջ ծառայությունում է աշխատում։ Դավիթը պատասխանում է այո։ Ինչ եք կարծում, ինչից կգրահեց։ Շատ կծույաս հետ։ Ինչից կարար գրահեր։ Հուշում կա։ Ես հուշեմ, թե։ Դուք հուշեք։ Դավիթի վրա ինչ-որ հուշող բան կար։ Հրշեջի համացգեստով էր։ Ապրեք։ Մա ճաշակեք սուշիզենի այս համովությունները ու ինձ կարծիք ասեք։ Միջև հետել ասեմ, որ իրանք մատուցում են ամենաթարմ, ամենահամով, ամենագեղեցիկ պատիտավորմամբ սուշիները, ռոլերը, ճապոնական աղցաններն ու կորեական քորնդոգերը։ Մակերեք ու ինձ ասեք։ Շատ համովա։ Միանշանակ խորհուրդ ենք տալիս։ Դավիթը գնում է սուշիզեն, իր երկրորդ սետն է պատվիրում ընդմիջման համար ու խնդրում է նաև, որ նորույթ քորնդոգերը տեղադրեն։ Եվ աշխատակիցը հարցնում է Դավիթին, թե արդյոք ինքը հրշեջ ծառայությունում է աշխատում, թե ոչ։ Դավիթը պատասխանում է այո։ Ինչ եք կարծում, որտեղից է կրահել։ Չգիտեմ։ Ինչից կարող էր կրահել։ Ես իմ երևի որ երրորդն էլ է պատվիրել դրա համար։ Ինչ անենք, թողենք մեկնաբանություններում կրահեն։ Թե հուշեմ ասեմ։ Կարող հուշեք։ Հա, ինձ մի հատ հուշեք, իմանալով այդ ինչը։ Դավիթի վրա հուշող բան կար։ Չորերի հետ կապ ունի։ Այո։ Իրա շորերով էր եկել։ Հա, սա։ Հիմա ճաշակում եք այս մեր սուշիզենի համով սուշին, ինձ կարծիք եք ասում։ Միջև ես ձեզ ասեմ, որ իրանք մատուցում են ամենաթար, մատչելի, գեղեցիկ փաթեթավորմամբ սուշիները, ռոլերը, ճապոնական աղցաններն ու կորեական քորնդոգերը իդեպ պտնորույթը։ Շատ համովա։ Թարմ, միշտ թարմա լինում, որտեվ ես միշտ փորձել եմ սուշիզենից, իրոք շատ համովա ու թարմ։ Միանշանակ խորհուրդ ենք տալիս։ Դավիթը գնում է սուշիզեն, պատվիրում է իր երկրորդ սեթը ընդմիջման համար ու նաև խնդրում է, որ նորից քորնդոգերն են ներառեն։ Աշխատակիցը հարցնում է, թե արդյոք հրշեջ ծառայությունում է Դավիթը աշխատում։ Նա պատասխանում է այո, վերցնում է իր սեթը և գնում է։ Ինչ եք կարծում, որտեղից կրահեց։ Երևի այդ հագուստով էր, ֆորմայով էր։ Ճաշակ իր մեր սուշիները։ Ու ասա, համով էր արդյոք, թե ոչ։ Միջև հետել ես ասեմ, որ իրանք մատուցում են աշխարհի ամենամատչելի, ամենահամով, ամենագեղեցիկ փաթեթավորված սուշիները, ռոլերը, ճապոնական աղցաններն ու նորույթ քորնդոգերը։ Շատ լավներ, աննահական, էլի կա։ Դավիթը գնում է սուշիզեն, պատվիրում է իր երկրորդ սեթը ընդմիջման համար և ցանկանում է, որ քորնդոգերը ևս ներառեն։ Աշխատակիցը սուշիզենի հարցնում է Դավիթին, թե արդյոք հրշեջ ծառայությունում է աշխատում։ Դավիթը պատասխանում է այո, վերցնում է սեթը և դուրս է գալիս։ Ինչ եք կարծում, ինչպես կրահեց, որ աշխատում է հրշեջ ծառայություն։ Դե եթե լավագույն սուշիները տեղ են աշխատում, ուրեմն այդտեղ է կլինի։ Ինչպես կրահեց աշխատակիցը, որ Դավիթը աշխատում է հրշեջ ծառայությունում։ Եվի իր հակու կապից։ Ինչ խոսք ճիշտ էր։ Հիմա ուտում եք սուշի զենի համով սուշին ու կարծիք եք ասում, միջև ես մեր հետևորդներին ներկայացնեմ, որ սուշի զենը ներկայացնում է ամենամատչելի, ամենահամեղ, ամենագեղեցիկ փաթեթավորումով սուշիները և ճապոնական աղցաններ, կորեական քորնդոգեր։ Փորձենք տեսնենք ճիշտ են ասում, դե ոչ։ Եթե անգերց, ես սուշի չեմ սիրում, բայց այս սուշին շատ համով էր։ Պատվիրեք, խորհուրդ եմ տալի բոլորին։ Դե ինչ, իսկ ես ասեմ, որ ես ինձ պահել եմ ամենահամեղ կտորը, խեցգետնի չիպսերը, ձեզ խորհուրդ եմ տալիս բաժանորդագրվել, որպեսի այսպիսի հիանալի հաղորդումները կարողանաք դիտել։ Ստեսություն։